Ժողովուրդ, ճանապարհը դուս եկեք ստեղ։ Հիմա տեսիք, երևի մենակ ես չեմ նկատում ոստիկանության ծառայողների կուտակումները։ Ես պրակտիկայից ելնելով ավելի քան վստահ եմ, որ մոտ 10-15 րոպե հետո այս ամեն ինչը վերածվելու է բերման ենթարկումների, ձերբակալությունների, հետագայում նաև կալանավորման միջնորդությունների, ինչը ես այս պահին թույլատրել ուղղակի չեմ կարող։ Հաշվի առնելով քննչական կոմիտեի տված պատասխանը, մասնավորապես այն վաղը ժամը 5-ին 5:30 Տիգրան Ուլուբաբյանի պատրաստան առիես հարցաքնին։ Եվ այսօրվա չեմ ասում եղանակային պայմանները, այլ այսօրվա մեր հավաքը ըստ էության թեկուզ քչով չափով, բայց իր նպատակին ծառայելու հանգամանքը, ես ոչ թե առաջարկում եմ, այլ խնդրում եմ առաջարկ ներկայացնել։ Ինչ անենք, որպեսզի մեր մոտ առաջանա վստահություն, որ վաղվանից քննչական կոմիտեն այս գործով տանելու է պատշաճ նախաքննություն։ Վերևում մեզ պարզաբանել են, որ այս գործով տանելու են օբյեկտիվ եւ պատշաճ նախաքննություն։ Առաջարկներից մեկը հետեւյալ տեսք ունի։ Ես առաջարկում եմ այսօր, ելնելով քիչ առաջ վկայակոչած պայմաններից, դադարեցնել այս գործողությունը միջև վաղը։ Վաղը ժամը 5:30, մի վայրկյան կասիմ էլի կասի քա չէ։ Վաղը չէ 17:30։ Վաղը 17:30 Տիգրան Ուլուբաբյանի հարցաքննությունն է։ Վաղը մենք կարող ենք այստեղ հավաքվել ոչ թե 100 կամ 200 հոգով, այլ 1000 կամ 2000 հոգով։ Այո։ Առ30 չկա։ Վաղը լրացուցիչ, վաղը տեղի է ունենալու Տիգրան Ուլուբաբյանի լրացուցիչ հարցաքննությունը։ Քննչական կոմիտեն սպասում է ըստ իր խոսքերի Տիգրան Ուլուբաբյանի լրացուցիչ հարցաքննության, որպեսզի պարզի անձանց ձերբակալելու կամ չձերբակալելու արարքը։ Հիմա, այսինքն վաղն է պարզ լինելու ոստիկաններին ձերբակալում են, թե չեն ձերբակալում։ Եթե նպատակահարմար եք մնալ այստեղ, անկախ ոստիկանական կուտակումներից ես բոլորի հետ միասին պատրաստ եմ մնալ այստեղ։ Ես ավելի նպատակահարմար եմ համարում այսօր գնալ վաղը ժամը 17:30 Տիգրան Ուլուբաբյանի հարցաքննությունից հետո։ Եթե չունենանք թեկուզ գործից այդ 6 ձերբակալված ոստիկան, ապա այսքանի փոխարեն հավաքվելու ենք արդեն 1000 կամ 2000 հոգով։ Քննարկեք, եթե ուզում եք հիմա մնալ, կարող ենք նաև հիմա մնալ։ Հիմա տեսեք, այսօր այստեղ մնալով քննչական կոմիտեն որևէ աշխատանք չի կատարելու։ Մաքսիմում արդյունքը ինչի մենք հասնելու ենք, դա գունավոր բերետավորների կողմից ձերբակալման գործողություններ են իրականացվելու։ Մաքսիմում ինչի մենք հասնելու ենք լինելու է դա։ Քանի որ քննչական կոմիտեն ձերբակալումը պայմանավորում է լրացուցիչ հարցաքննությամբ, որ այսօր ախրցից աղսել այգյան։ Մի խոսքով ժողովուրդ, այսօր մենք որևէ նպատակի այս հավաքով, այսքան մարդկանցով հավաքի նպատակին չենք հասնելու։ Ես առաջարկում եմ միջև վաղը ժամանակ տալ քննչական կոմիտեին, ցույց տալ ժամանակ տալ միջև վաղը քննչական կոմիտեին եւ վաղը սպասել։ Եթե լինի ձերբակալված ոստիկան, շատ բարի, եթե չէ, ուրեմն հավաքվում ենք երակի քարակի ավել։ Վաղը 17:30, 6:30-ին։ Նույն տեղը։ Այս պահի դրությամբ մեր հավաքը, չեմ ասում, որ ծառայել է իր նպատակին, բայց այս պահի դրությամբ ինչ? Տեսեք, Տիգրան Ուլուբաբյանին խոշտանգած ոստիկանների ձերբակալությունը քննչական կոմիտեն պայմանավորում է Տիգրան Ուլուբաբյանի լրացուցիչ հարցաքննությամբ, որը նշանակված է վաղը 17:30-ին։ Եթե 17:30-ից հետո ոստիկանները իդենտիֆիկացված չլինեն եւ այդ նույն ոստիկանները ձերբակալված չլինեն, ուրեմն ամեն մեկը, ով որ այսօր այստեղ ներկա է, իր ընկերների հետ միասին կգա եւ Տիգրան Ուլուբաբյանին կաջակցի։ Մեր նպատակը այն է, լավ, այսպես ասեմ, մեր նպատակը այն էր, որ ցույց տանք, որ Տիգրան Ուլուբաբյանը մենակ չէ, ճիշտ է, չէ՞։ Բոլորս ցույց ենք տվել, որ Տիգրան Ուլուբաբյանը մենակ չէ։ Այդ Տիգրան Ուլուբաբյանից եկեք ծափահարություններով ցույց տանք, որ Տիգրան Ուլուբաբյանը մենակ չէ։